Հազիվ գտած ես, ես ոնց էիք թաքնվել։ Հա, մենք չենք էլ ուզում, որ գտնեիր։ Քվեստ ես մտածել ծնունդիդ հյուրերի համար, ինչ հավես է, հիմա սաղ պետք է քեզ գտնել, հա։ Չէ։ Մենակ իմ համար էր կազմակերպված, ես գիտեի, որ դու յուրահատուկ վերաբերմունք ունես իմ հանդեպ։ Չգիտեի, որ բասեյն, ջակուզի, սաունա կա, խի մի հատ չատ չես բացել ծնունդիդ առթիվ, որ այդտեղ ասեի պլավկի բերեինք։ Բացել էի։ Բացել է, չես գտել ինձի։ Հազար անգամ ասել WhatsApp-իս համար, մի հատ գրի WhatsApp-իս համար, ինչ չատ ավելացրա, չես, երբ մոռացրել ես ավելացնես ինձ։ Առել կա, այսօր լավ խմելու ենք։ Հա, ես 10 հոգու համար պատրաստ էի վճարել, բայց հիմա 11 հոգի ենք։ Ոյ, անկոչ հյուր կա, Արմենն ա, բայց մոտը մի ասա կնեղվի։ Չէ, Արմենը չի։ Մելինեն, Մելինեն կունի այդպես բաներ, ու չեն կանչում, գնում ա։ Չէ, շատ մոտիկներով էլ, շատ-շատ մոտիկներով էլ գիշերը մնալու ենք ստեղ։ Հասկացա քեզ, հասկացա քեզ։ Ես կխոսամ Արմենի հետ հանգիստ տեղի։ Դու մի նեղվի, քո ծնունդն ա։ Ես կխոսամ Արմենի հետ։ Всё, Արամ ջան, пока։ Ինչ եղավ, ինչ ասիր Արմենին։ Լսի, դե բացատրեցի, որ անկոչ հյուր լինելը սիրուն բան չի, ասեցի, որ այսօր ֆուլ ա Նյու Յորք հոթելը, դու էլ 10 հոգու համար ես ռեզերվ արել, ճանապարհեցի գնաց։ Անկոչ հյուրը ինքը չէր։ Հեսա այս Մելինեի հետ եք խոսամ, դու մի նեղվի։ Արի, արի, սաղ ես կանեմ, քո ծնունդն ա, դու մի։